երիտասարդության բլոգն է, կարևոր մեր համար, որ եթե մենք աշխատում ենք առանձնելի եւ որպես գործատերի միություն մենք հատկապես տանում ենք երիտասարդության մուտքը դեպի բիզնես, իրեն բիզնեսները գրանցելու եւ նոր երիտասարդ բիզնեսների բիզնեսմենների էշելոն ձևավորելու առումով։ Աշխատողի համար ստեղծել անվտանգ աշխատանքային պայմաններ, արժանավայել վարձատրություն եւ ստվերում չթաքցնել այն շահույթը, այլ շահույթը կիսվել աշխատավորի հետ։